Հանրապետության հրապարակում շուրջ 1 ժամ իրավապահներից մանևրած համերի վարորդը, որ դեպքից հետո հաջողել էր ճողոպրել, ձերբակալվել է։ Ուրբաթ ժամը 23-ից հետո տարածվեցին մարտաֆիլմ հիշեցնող այս կադրերը, որոնցում երևում է, թե ինչպես է համեր մակնիշի մեքենայի վարորդը անկանոն երթևեկում արգելված վայրում, վրաերթի ենթարկում մի պարեկի ու կրակոցների ուղեկցությամբ դիմում փախուստի։ Քնչական կոմիտեն պարզել է, որ համերի վարորդը Արարատի մարզի 25-ամյա բնակիչ է ու ենթադրաբար եղել է թմրանյութերի ազդեցության տակ, նրա մոտ գտել են մետամֆիտամին տեսակի թմրանյութի նման բյուրեղանման զանգված։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, քան հանրապետության հրապարակում մոտեցել է պարեկներին ու մեքենան լիցքավորելու համար գումար պահանջել։ Մերժվելուց հետո մեքենան վարել է Աբովյան փողոցով երթևեկությանը հանդիպակաց, չի ենթարկվել ոստիկանների կանգ առ հրամանին։ Մի քանի փողոցով անցնելով նա դիտավորյալ վնասել է պարեկային ծառայության 3 քաղաքացիական 8 մեքենա։ Պարեկները մի քանի անգամ կրակել են անպատողերին, ինչից հետո վարորդը մեքենան թողել է Ագաթանգեղոս փողոցում ու փախել։ Ավելի ուշ նա ներկայացվել է ոստիկանություն, տվել ինքնախոստովանական ցուցմունք։ Ըստ քնչական կոմիտեի երիտասարդի հայրը, իմանալով որդու թմրանյութային կախվածության մասին, մեքենայի բանալիները թաքցրել են նրանից, սակայն տղան գտել է պահեստային բանալին, գողացել մեքենան, հասել Երևան ու թմրանյութ օգտագործել։